ձեռնարկությունները, որոնք ունեն բանվոր դասակար, բոլոր այն հիմնարկությունները, որոնք ունեն ծառայողներ, դրանք բոլորը պետք է ունենան պրոֆեսիոնալ միություններ. Պրոֆեսիոնալ միությունները պայքարում են իրավունքը պաշտպանելու համար, անօրինությունների դեմ նառնելու համար, և ունեն մեծ պահանջներ դնելու գործատուի դիմաց. Դա է աշխատավարձի բարձրացում, դա է հետաքննություն, դա է նարմիրովկան, նորմավորումը աշխատանքային, դա է 8 ժամի աշխատանքային պահանջների կատարումը, դա է ընդմիջումների հարցը, և այլն հարցեր. Երբ պրոֆմիությունները ցույց են կազմակերպում, նրանք իրենց մեջ միավորում են նույնատիպ ձեռնարկությունների բանվորությանը, աշխատավորությանը. Եվ դա դառնում է մի մեծ շարժում. Եվրոպայում մենք տեսնում ենք, որ այդ շարժումների հիմնական մասը հասնում է իր նպատակին. Եվ այդպես տարիների ընթացքում ավելի բարելավվում է կյանքը. Բյուրոկրատիան ինքը երբեք իր զենքերը վար չի դնում. Բյուրոկրատիային պետք է ստիպել. Երբեք չի, որ բյուրոկրատիան զենքերը վար դնի. Դա բյուրոկրատիան բաղկացած է ղեկավար պաշտոնավարներից. Եվ դա անհնարին է, որ պահանջ լինի նրանք իրենց զենքերը ցածտանան. Բայց նրանց միշտ պետք է ուղակի մեջ պահել, շրջապատման մեջ պահել, շրջապատման մեջ. Նրանց ամեն քայլը պետք է հետախուզվի. Ոչ միայն պրոֆմիությունների կողմից, այլ տարբեր ծառայությունների կողմից. Նրանք պետք է զգոն լինեն. Իրենց ամեն քայլը, եթե պետք լինի, բացատրեն. Իրենց գործողությունները երբեք չպետք է ի վնաս լինեն ժողովրդին, այլապես կստացվի, որ պետությունը ստեղծում ենք, որպեսի երկու հակամարտող կողմ լինի, ժողովուրդ և պետություն. Ընդհակառակը, պետք է ոչ մի հակամարտություն չլինի, պետք է ընդհանրապես ընդդիմություն էլ չլինի, պետք է լինեն պահանջողներ, ոչ թե ընդդիմություն. Ինչ են շահակում, պարտադիր պետք է լինի ընդդիմություն. Եթե խելացի քայլ է արվում այսօր, ընդդիմությունը միևնույն է. Ասում է, ես ընդդիմություն եմ և ես դեմ այդ քայլին. Հարցերը բազմազան են և մենք խճճվել ենք. Ամենակարևոր հարցը ես կարծում եմ պրոֆմիությունների ստեղծումն է, որը և կստիպի արդեն շղթայական կապով դատարաններին աշխատել հսկողության տակ, դատարանների վերաբերմունքը փոխել, և դատարանները և բյուրոկրատիան և կառավարությունը կզգան, որ իրենք պետք է աշխատեն ժողովրդի համար. Բյուրոկրատիան շատ արագ չի փոխվում, բայց կառավարությունները փոխվում են. Բյուրոկրատիան այնքան է ծերանում, որ արդեն չի զգում ոչ մի ցավ, թուլանում է նրա ռեակցիան և նման է մի հիվանդ մարդու, հիվանդ մարմնի, որը սպասում է իր վերջին օրվան.
Դրա համար բյուրոկրատիան պետք է միշտ սթափեսնեն։ Ամեն տարի, ամեն ամիս նա պետք է զգա, որ իրեն բոլոր քայլերը պատասխանության կարող են ենթարկվել ամեն վարկյան։ Եթե մի թերություն գտնվի, նրանք անպայման դրա համար պետք է պատասխանեն։ Այլ ոչ թե թերությունների համար ներեն և հասարակության ասել, որ վրիժառությունը լավ բան չի։ Նրանք պարտավոր են ավելի լավ աշխատել, քան թե մեկ այլ գերատեսչության ղեկավար, քանի որ նախարարություններում նստած մարդիկ, դրանք քաղաքական և տնտեսական հարցերի կրողն են։ Եթե պետությունը չզգա նրանց պրոֆեսիոնալ գիտելիքների ուժը, ապա այդ պետությունը գնալով թուլանալու է։ Եվ ժողովրդը ըմբոստանա, ինչպես շատ երկրներում։